Նախ ներկայացեք, ով եք եւ Եվ արդեն 2-3 անգամ է ես ճեմուղու հարց եմ բարձրացնում։ Իրանց նախագիծը այսպես է, որ դրել ամբողջ այս 480 տնտեսվարողների ուսուցիչները ոչ համար է, եւ ճեմուղի կազմակերպել պատրաստ եմ եւ բարձրավար չենք այս չորանը չգիտեմ։ Մենք տեղեկացել ենք, որ այդտեղ նախ չի կարա այդ հատվածում 20 հանկարծ շենքերի։ Մենք իրաց բացատրեցինք, որ եւ հիմա դեմքը վարկեցինք, այսինքն չթողեցինք, որ հանրային քննարկի կայանա, ինչի համար, քանի որ դա ծրագիր չի, որ իրանք վերում են մեզ մոտ։ Եթե իրավունքների կամ տնտեսվարողների իրավունքները ոտնահարել, ամբողջ սևակաղակին ուզում են ոտնահարել կամ վնասել, դա նորմալ չի, մարդկանց իրավունքներն են խախտում։ Նախ միակ պիտի իրանք մինչև այդ մեզ բերեն ցուստան, թե ում ծրագիրն է դա, այսինքն ով է այդ կազմակերպիչը։ Հետո ինձ թվում է մեր Սևան քաղաքում կան բոլոր տնտեսվարողներն եւ կա նորմալ մարդիկ, որոնք կարա ծրագիր առաջարկեն, եթե ուզում են Սևանը գեղեցկացնել էլ ավելի, նախ սահմանամերձ գոտիներից պիտի սկսեին իրանք այդ ամեն ինչը կազմակերպել, գեղեցկացնել, բայց եկել են, չգիտես ինչի, ֆիքսվել են Սևանի վրա, ես չեմ հասկանում այդ դիվորնա, մենք մեր Սևանը երբեք թույլ չենք տա, որ ինչ-որ նման բանի, շատ սիրուն է դա, շատ գեղեցիկ է, շատ ողջունելի է, բայց այլ տեղ եք տանել, ոչ թե մեր իրավունքները ոտնահարելով։ Եվ իրանց, երբ որ հարց ենք տալիս, ասում ենք, միաթիվ ասեք, ենթադրենք, ասենք նայակիչների շահերին կպակ, դա ինչով եք պայման, ինչով է պայմանավորված, ինչ եք անելու, նախապես պտի իրանք իրանց մեզ ասեն, թե մենք ձեր հետ էսպես ենք վարվելու, ասենք ինչ են անելու, ոնց է լինելու մեր վիճակը, ինչ, իրանք չէ, սրանց 3 տարի առաջ է մեզ թուղթ եկա, որ եկեք ձեր բնակարանները քանդեք, եթե դուք ձեր բնակարանները չքանդեք, մենք կգանք քանդենք, քանդելու գումարն դուք մեզ կտաք։ Եթե միացած որոշում եք եկել, դրա դեմ 2 տարի առաջ պայքարեցիք, այսինքն զանգում ենք, ասում են, այսինքն ոնց է բնակարանները սեփականության վկայականն է, ես ինքս ասացի, որ չգիտեի, որ Հայաստանի Հանրապետության կադաստրային կոմիտեն կեղծ վկայականներ է տալի, ու իրանք մեկնաբանում են, ես ինչը սխալ ասարքե, ինչը սխալ ասարքե, գիտեք ոնց աստեղ, երբ որ գալիս է յուրաքանչյուր կառավարություն, նախորդի իրավահաջորդն է, երբ որ գալիս է մի կառավարություն, նա նրանը քննարկում, ասում են, նա սխալ է արել, հիմա ես հասկանում եմ, միգուցե երբ որ ես արդեն գամ որպես վարչապետ, եթե դնեմ իմ թեկնածությունը, այն ժամանակ ես էլ իմ օրենքները կբերեմ կմցնեմ, հա, այսպես այդ դուրս գալիս, ամեն մարդ գալիս է իր օրենքն ա դնում, ասենք միգուցե վերևներում տեղեկացված չեմ, որ դա ինչ ձևով պիտի լինի, իսկ մենք պարտավոր չենք X մարդու ցանկության համար մենք մերևածը ոտնահարենք, վնասենք, և մեզ իսկան երմային ապրում են։ Ասեմ ձեզ, մի հատ բան ավելացնեմ, այս նախագծի համար ռազմիկը վերցրել է $80,000, ես տեղեկացված եմ, որ $80,000 ենք, կամպյուտրը համակարգչով ինքը այդ նախագիծը գրել է, ջնջել, դե հիմա գիտեք, ինչն է հեշտ կամպյուտրով, կամպյուտրով մարդիկ գեղեցկանում են, կամպյուտրով մարդիկ երեխային ունենում, կամպյուտրով մարդիկ ամեն տեսակի բաների մեջ են, այդ ծրագիրը բերել է այդպես գեղեցկացրած, նա եթե դրա համար մի փոքր պլակատի համար վերցնում է $80,000, դուք լի պատկերացրեք մեր վիճակը, մենք հոգի ենք դրել, տարիներ շարունակ հոգի ենք դրել, եւ այս ամեն ինչը, որ Սևան քաղաքում մարդիկ աշխատում են, ապրում են, դա համայնք է մտնում, չէ՞, գումարը մտնում է, այսինքն տարածքում, այնի ժողովրդի համար է դա կատարվում, ոնց կարելի ասենք նման բաներ կազմակերպել ու անել։ Դրա համար ասենք հիմա մենք իրան առաջարկեցինք, որ եթե անգամ դաժը $43 միլիոն պիտի դրվի այդ նախագծի համար, մենք դա ինչ-որ օդից կապված լուրերի ենք լսել, ուրեմն դու պատկերացրեք, եթե անգամ դաժը կառավարություն կամ չգիտեմ ով այդ X մարդը որոշի, որ փոխհատուցում էլ անի, այդքան 480 տնտեսվարողի նախ փոխհատուցում անի, հա, պիտի միակ փոխհատուցի, հետո նոր այդ իրա $43 միլիոն ներդրումը անի, ո՞րն է ավելի հեշտ, թող տանի սահմանամերձ տարածքներում, այնտեղ առանց ոչ մեկին փոխհատուցում անելու, ինքը ներդրումը անի, գեղեցկացնի աշխատատեղեր բացի, եւ մեզ էլ թող հրավիրեն, մենք էլ կգնանք, դե չեք ասի գնում ենք Կոբուլեցի, չեք ասի գնում ենք Դուբայ, չեք ասի գնում ենք Ամերիկա հանգստանալու, ասում ենք գնում ենք Վարդենիս հանգստանալու, գնում ենք ասենք Մարտունի հանգստանալու,
Ce չէ որ այդ ամեն ինչը մերն է երի, բայց ինչի են եկել հենց ֆիքսվել Սևանի վրա, ես դա չեմ հասկանում։ Ինձ բացատրում ասում է Սևանի ջուրը բարձրանալու է, հա, եւ ձեր տները մնալու է ջրի տակ։ Ինքը ինչով է ինֆորմացված, այսինքն եթե այդ ծրագիրը մենք դեմ ենք քննարկում, ինքը մտածում է որ ռազմիկ ինձ բացատրում է որ ձեր ես սա իրան բացատրում եմ որ չի կարա Սևանի ջուրը բարձրանա ինքն իրան։ Իսկ ինչքան էլ որ բարձրացնես, Սևանի մակարդակը չի կարա այնքան բարձրանա, որովհետեղից ինքը պիտի տա տրակի արդեն, եթե բարձրանա, նա հետ է գնալու այդ ջուրը։ Այնտեղ ուղղակի արդեն լիքը նյուանսներ կա, որ պիտի իրանք այդ ամեն ինչը հաշվի առնեն։ Հոտից օդից ասելով չի, չի բերե փորձակնության արդյունքները, որ ով ա թույլ տվել, որ 24 հարկանի, 20 հարկանի շենք հենց այդ հատվածում պիտի կառուցվի, չկա այդպես բան։ Ուղղակի սա հիմական է, կանցկացնեն իրանց մտքով էլի, ինքը իր գումարը կվերցնի, տեսուն կանի, հետո կգնա մեկ ուրիշ աշխատանքի վրա, կգնա, հիմա իրանք դուք գիտեք, որ ասենք տեղեկացված եք, որ բոլորը ամեն մարդ իր շահանա, իր հետո իր ինքը աշխատանքից չզրկվելու համար, ինքը պարտավոր է այդ գործը անելու, բայց չէ որ այդտեղ դիմացի մարդու կարծիքը պետք է հաշվի առնի։ Ես թվում եմ մենք ունենք դա էլ ավելացնեմ, այդքան գումարը եթե 42 միլիոն դոլար պետք դնեն այդ տարածքը սարքեն, մենք ունենք թեփ կտրած, ոտ կտրած երեխաներ, ես անցած անգամ մեքենայի տակ էին գնում, որ կողքովս անցավ մի հատ տղա, իր ձեռքը չկար, հատվածը կտրված էր, ես իմ տեսակով էմոցիոնալ եմ, ես այդ տղայի վրա ֆիքսվեցի ու մտքով գնացի ամեն տեղ, եւ ես պիտի մեքենայի տակ լինեի, այսինքն եթե նման դեպքեր որ նայում ես, ամենաառաջինը մեր երկրում մի հատ պիտի արտնասեն մարդկային խիղճը, մարդկային խիղճը, որը հիմա բացակայում է, այսինքն հիմա եկավ էս X մարդը, ես չգիտեմ ով է այդ X մարդը, նա կգա կհարստանա, հետո խոսքը ասում էին հարուստը ինչ գիտի, Քյասիպի հոգի, բայց հիմա փաստորեն քյասիպներն են, քյասիպը բա չի հասկանում քյասիպի հոգի, թող հիմա բերեն կազմակերպեն, ճիշտ կազմակերպում տան, ժողովրդի վիճակը ահավոր է, մենք ամեն տարի ես 3 տարի է, 2 տարի է, մենք ես Սևանի հարցն է, 3 տարի է մենք ես վիճակի մեջ ենք, մի կողմից պատերազմն է, մի կողմից թանկացումներն է, մի կողմից ասենք ես երկրի ընդհանուր համաշխարհային ես երկրի վիճակն է, մի կողմից կովիդն է, մի կողմից ասենք ես հիվանդությունները, չես հասկանում ինչի մասին մտածես, հետո երբ որ հանրային քննարկման չես մասնակցում, իրանք ուզում են գաղտագողի անցկացնեն, դա մեզ ասում են, այսինքն ոնց կայքերից տեղի ա, չէ՞, ասում գիտեք ինչ կա, հարգելի, սիրելի, ես կայք չեմ մտնում, որ նայեմ, իմ ուշքում ինքը հիմա ուրիշ տեղ է, կայքը դուք եք մտնում, որ շահագրգռված մի հատ խոսք ասում է, գելը ամպորի է մանգալի։ Տիկին Սվեճակ, դուք ոնց հասկացաք քննարկումը, չեղավ սևանցիները դեմ էին, ընդհանրապես լսել չէին ուզում նախագծի մասին, եթե փոփոխված տարբերակ կլինի, միգուցե ընդունեն։ Չէ, ոչ թե ոչ փոփոխվածը, ոչ ասենք հիմիկվա ներկայիս ծրագիրը, իրանք չեն ուզում ընդունեն, չեն ուզում լսեն, գիտեք ինչի, որովհետև սևանցիները ասում են, որ Սևանը մերն է, իրանք ապրում են ստեղ, հանգստացողը կամ ինչ-որ X մարդիկ պիտի գան 10 օր մնան, 5 օր մնան, 15 օր մնան, բայց այս մարդիկ այստեղ աշխատում են, ապրում են, դու պատկերացում եք իրանց իրավունքներին, նրանք ասում են, որ նրանք բոլորն են շատ լավ հարգված տղաներ են, շատ լավ աշխատող տղաներ են, մարդիկ ասում են մեր Սևանի կազմակերպման համար, մենք ինքներս ծրագիր կներկայացնենք, եւ այդ ծրագիրը թող ողջունելի լինի, ընդունեն, մենք էլ այդ մեզ տենդերներով, ասենք ես օգնեն ինչ-որ գումարային հարցերով, կամ ծրագիրը մենք էլի մեր գումարներով ասում ենք անենք, կմիանանք, կանենք, մեր Սևանը մենք կզարգացնենք։